բարեկամներ սկսում են աշխատանքային նոր շապատը աշխատանքային անշապատը որը կարծում եմ նույնպես հարուստ է լինելու բազմատիվ իրադարձություններով եւ սկսում ենք այն մեր հայտնի քաղաքագետ քաղաքական գործիչ հայաստանի ղերագույն խորհրդի պատգամավոր ազատ արշակյանի հետ բարևձե՛ս պարոն արշակյան Բարև ձեզ, բարև ձեզ։ Ուշադրի՛ս լսում եմ։ Շատ շնորհակալություն շափաթին շնորհում ձեզ հետ։ Պարոն Աշակյան, շատ շնորհակալություն շափաթ եւ կարծում եմ, որ այն պիտի շատերի պատաժանտա։ Բայց մեր զրույցի երևի սկսենք օրեր առաջ քիչեւ մաբար հնգակող այդ հանդիպումով որտեղ ինչպես գնահատեցին Շառլ Նիշելը միջպատասխանատուները հրաշալի հանդիպում բարձաբեր տեղի ունեցավ Հայաստանի Վարշավեիտի եւ Ադրբեջանի նախագահայի միջեւ։ Դուք իհսում եք այդ քարտիքը։ Կարևոր իրադարձություն էր այն առումով, որ Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության ձևաչափով ստեղծվեց Մինսկի խումբը մեսքի խումբը մեսքի խմբից բացակայում էր համանախագահներից մեկը այդ իմաստով շատ կարևոր էր այդ հանդիպումը կարևոր էր որ ռուսաստանին դուրս են թողել հարավային կովկասում իրադարձությունների քննարկումից իրադարձություններ որոնք կարևոր են նաև հենց ռուսաստանի համար այդ քննարկումներից դուրս է մնացել Այդ դիմաստով սա շրժադարձային է։ Քիշինեոյի հանդիպումը շրժադարձային է, է եւ պետք է զուգահեռ տանենք։ Զուգահեռ հենց Քիշինեոում Քիշինեոյի այդ հանդիպումն է օրերին, եթե դուրս եկավ նաեւ CNN-ի հայտնի ցենեն CNN Նիկոլ Փաշինյանի հայտնի հարցազրույցը, որի որին անդրադարձել են արդեն շատ երկրներ, շատ ազդեցիկ երկրներ, օրինակ Ռուսաստանի ֆեդերացիայի արձագանքը կա։ Մի քիչ ներացել են, ասում են, որ մենքի դիտություն կընթունենք, որ որպես ռազմական դաշնքի դաշնակից մենք ռազմական դաշնքի հապկի երկողմանի ոչ մեն հապկում ենք մենք Ռուսաստանի հետ ռազմական դաշնակից, այլ նաև երկողմանի բազմաթիվ партավորություններ պա, պա, ունենք փոխօգնության Որեմ այդ այդտեղ մենք հայտարարեցինք, մեր ռազմապետը հայտարարեց, որ ինքը չի կատարելու իր պարտականությունները որպես զինվորական դաշնակից, ռազմական դաշնակից Ռուսաստանի ֆեդերացիայի նկատմամբ։ Սինգացած որ մենք ձեր դաշնակիցը չենք այս նոր պատերազմում, որը հիմա գնում է Ուկրաինայի տարածքում, մենք ձեր ռազմական դաշնակիցը չենք։ Ես կարծում եմ, որ այդ երկուսը միասին պետք է լինի որդով չնահաց մայիսի կզմերին է եղել այդ ինտերվյուն հարցազրույցը բայց եթեր դուրս եկավ հենց այդ օրերին եւ սա չափազանց շրջադարծային է երբ մենք ասում ենք որ մենք Ձեր դաշնակից ենք Ձեր ապտերազուն մենք այլևս ստալինգրադ չենք գա berlin չենք մտնի Ձեր բանակների հետ միասին մենք այլևս սկերչում չենք զոհվի մենք կիևը չենք ազատագրել այսպես ասած կամ մոսկվայիտակ չենք կրվելու 100 կամ 200 հազար զինվորել չենք տա զոհաբերության դա դա թերքիր ուզում ասել որ արժեր արժեր դրա վրա ուշադրություն դարձնել եւ օրացույցի մեջ մի փոքր նշան անել ռուսներն ասում են գալաչկա գալաչկա դնենք հասկանալի է հասկանալի է այո աստորին վարշապետը հայտարարելից որ ռուս-ուկրաինական հակամարտության ընթացքում հայաստանը ռուսաստանի գործընկերը չէ այսպես ֆարս աշվեստան բայց ես պիտի ասեմ որ չնայած այդ ամենին մենք տեսնում ենք որ ադրբեջանցիները շարունակում են իրենց այսպես ապա տեղեկատվությունը ամենուր հայտարարելով կեղծ հայտարարություններ որ հայկական արցախյան կողմը քարակում են իրենց ճամանների ուղջամբ ասինքս ստահոտ այդ հայտարարություններով նրանք ող են նախապատրաստում առաջիկա ռազմական գործողությունների համար ինչ է կարծում մենք կարող ենք սпасել նոր պատերազմի մենք միշտ պետք է սпасենք պատերազմի ու դրա համար մենք ունենք զինված ուժեր եւ հսկայական ռեսուրսներ ենք դրավում այդ կանխարգելմանը պատрас մի կանխարգելման ինստիտուտին պաշտպանության նախարարությունը դա մեկ երկրորդը իսկ ինչի՞ պետք, պետք է այնպես լինի որ մենք անընդհատ պետք է պրովոկացիայի թիրախ լինենք գուցե իսկապես կրակում են կամ իսկ ինչի՞ ենք կրակում մենք ինչի՞ համար են փամփուշտները պետք է կրակեն պետք է պաշտպանեն մեր սահմանները անընդհատ պետք է կրակեն ցենքը դրա համար է կրակելու համար է, զինվորը դրա համար է։ Պետք է կրակենք։ Պետք է հակառակորդ թիմանա, որ մենք կրակել գիտենք ու կկրակենք, կխոցենք իրենց։ Հիմա այնպես է ստացվում, որ մենք անընդհատ թիրախ ենք մեզ ներկայացնում։ Բայցanak ինչի՞ համար է։ Կրակելու համար է, կրակում են լավ են անում։ Եթե նրանք են կրակում, հարկավոր է Ավելի ցաներ հարված հասնել։ Բանակը դրա համար է։ Խաղաղության պայմանը դա է, որ մենք կը քրակում ենք եւ քրակել գիտենք։ Իսկ որ խարոշչական նկատառումներով ես չգիտեմ դա ինչպես կարելի ասել, որ ասում են՝ ով առաջինը քրակեց, ով ուն վրա քրակեց, ինչի քրակեց, ինչ տրամաչափի ձնքով քրակեց, դա արդեն երկրորդական է։ Դա կարելի է նույնիս չնկատել։ Քրակել են թե չէ, մեរոնք։ Բայց եթե չեն քրակում, ինչ են բանակ պահում։ Մենք գիտենք, որ նրանք հակառակորդը ունի ծրագրեր։ Այդ ծրագրերը նաև հայկական պետության լիկվիդացիան է, անհեթեթե, абսուրդ են ասում դրան։ Աբսուրդ ծրագեր է հայկական պետությունը լիկվիդացնելու ծրագերը։ Բայց նրանք ունեն այդպիսի ծրագեր։ Նրանք միջանցքներ են ուն zoom, նրանք անկլավներ են ուն zoom, կղզիներ են ուն zoom, թերակղզին են ուն zoom։ Ի ամեն ինչ օգտվում են, այդպես է, անընդհատ օգեալույ են։ Նրանք անընդհատ օգեալույ են, ինքն էլ պետք է օզենք։ Այդ դա է հարցը։ Որպեսի հավասարեցությունը վերականգնվի, մենք էլ պետք է ուզենք։ Այսինքն, բոլորըս պետք է ուզենք, բոլորը ուզում են իրարից։ Բայց եթե տենց չլիներ, Բեռլինի պատը չեր քանդվի։ Բեռլինի պատը չեր քանդվի։ Գիտեք քանի ստորագրություն կա։ Հելսինկյան ակտ կա, ամեն ինչ կա, որ պատը չպետք է քանդվի, բայց քանդվեց։ Բա Նշանակում է պահանջներ կային եւ որևէ ինչ որ կոգմի պահանջը բավարարվեց։ Վերջին հաշվով Հայաստանը անկախ պետություն չէր դառնա եթե պահանջներ չլինեին Ուկրաինան չէր դառնա անկախ պետություն եւ այսօր չէր կրվի չէր ապաշտպանի իր անկախությունը իր սահմանները իր տարածքները իր մշակույթը հիմա Ուկրաինան կրվում է այդ բոլոր այդ փաթեթով եւ ինքնա ինքնության պաշտպանություն հայրենիքի պաշտպանություն սահմանների պաշտպանություն Ես շուգեմ ժողովրտաբարության պաշտպանություն։ Ահա հիմա կը բումեն։ Այդպես էլ մեր նկատմամբ անընդհատ լինելու է ոտնձգություն, ու մենք պետք է ունենանք մարտունակ բանակ, լավ կառավարվող, լավ կառավարվող իշխանական համակարգ։ Պետք է մենք ասենք, այո, կրակել ենք։ Ես հիշում եմ այդ ժամանակները, երբ որ դուք նոր ասեցիք, ես ինչ ցաքում ունեմ քաղաքական ինչ ցաքում ունեմ գերագույն խորհուրդ երագույն սովետ ազգային ժողով առաջի գումարումները այն ժամանակ մենք այ այդպես էլ ասում էինք մենք հկրակում ենք ազատագրում ենք մեր երկիրը պաշտպանում ենք մեր հայրենակիցներին կրակելով զինված ուժերով այո մեր ցենքը աշխատում է մեր օկտին հիմա ես չգիտեմ ես հակա հայկական քարոշցություն երբոր անդրադատ լաց են լինում անդրադատ լաց են լուայ վés վրա կրակեցին դուք էլ կրակեք կրակեք Başpan vek, harçak vek, menk darelenk, menk darelenk, hima modayik banka çe kadastr, modayik termin, kadastr masin, yes çigedem mer oraqarkum ka çe, paron husyan, yes çigedem, am menk kadastr tvelenk, ha, i hange, parazvumei vor menk kadastrı vkayakan çuneyink ev verçapens onetsank, Tigran Mets ev Mysseli da çe inavave Որտեն չէի գրանմեցա Սամու엘 Բաբայանի ստորագրությունը կա Բիշկեկում։ Լևոն Տերպետրոսյանի ստորագրությունը կա կադաստրի հաստատքի վրա։ Տրտակ կա Գրաչովի, ես չգիտեմ ում։ Կազիմիրովի։ Տրտակ ստորագրություններ կան։ Մենք կադաստրի հաստատված փաստաթուղթ միջազգային միջազգային օրեն հաստատված փաստաթուղթ ունենք եւ հանձնել ենք հեղափոխականներին։ 2018 թվականին Հայաստանի Հանրապետությունը ուներ կադաստրի թուղթ։ Այդ կադաստրի թղթի վրա գրված էր Մինսկի խումբը աջակցում է Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի խաղաղ կարգավորմանը եւ հարակից տարածքներին։ Այդ հարակից տարածք տերմինը вокруг вокруг Нагорного Карабаха։ Այդ вокругը, вокругը դա կադաստրի թուղթ է։ Մենք դրատակ ստորագրել ենք եւ հանձնել ենք հերապոխությանը։ Հիմա եթե նոր կադաստրի թուղթ են պատրաստում, ուրեմն դա պետք է լինի արդեն նոր անունով։ Ասենք Նիկոլ Փաշինյանի անվան կադաստրի թուղթ։ Եթե եթե այդպես, եթե ինքը կարծում է, որ հիմա ինքը դառնում է, ես միջայլումս ասեմ, որ հերապոխականները այդպիսի սոլորություն ունեն։ Փոխում են նաեւ ամիսների անունները, փոխում են թվարկությունը ասենք այլևս մենք պետք է պետ ասենք Քրիստոսից հետո կամ Քրիստոսից առաջ այլ պետք է ասենք Նիկոլից առաջ Նիկոլից հետո թվարկությունը այդպես պետք է պետ ըսվի ամիսների անունները հոլոս կեսարի անունով մենք ամսա ամիս ունենք բա օգոստոս կայսրի անունով մենք ամիս ունենք հարգորը դրանք ջնջել այնտեղ արայիկներ կան արարատներ չէ պապիկյաններ այ դրանց անունով պետք է ամիսները դնենք հիմա ասենք հունվար ամիսը Փաշինյան փետրվար ամիսը Ալեն Սիմոնյան Էն Մյուսա որն է հետո փետրվարից հետո մարտը մարտ ամիսը Ա, ո՞վ էր ո՞վ մնաց դա մեջներ է մար, երևացող մեջ մարտը կա որ հանդես է գալիս հա Գրուբինյան այնտեղ միոքելքա իմ ազգանունից է ճասեմ դա այդպես բաժանենք ամիսները շապակները սեզոնը բայցի փի՞ ասենք աշուն։ ը ասենք աշտիկ։ սեզոն։ ծոմեր չասենք, չե։ Ուզում ասել, եթե հեղափոխություն է, փոխեք ամեն ինչ։ Բայց մի հանձնեք։ ես կնոր կադաստր, որ ասում եք, սա պետք է լինի հանձնման կադաստր։ Հանձման։ Մենք հանձնում ենք։ Մենք այդ դուք մի քիչ առաջ ասեցիք։ Մեր վրա կառակում են, մենք βαխում ենք։ Ինչ անենք քրակում մենք ոգել քրակեք մենք քրակել դիտենք մենք քրակել ենք լավ ենք քրակել Ու մեր Ստալինգրադում ու Բերլինում չէ մենք աղդամում ենք աղդամում աղդամում հա դա ինչ հայերեն ստացված աղդամ աղդամել ենք ազատագրել մենք որտեղ չենք քրակել լավ է քրակել ենք ես ուզում եմ որ փոխվի դրա մաբանությունը Փողը կրակել, այլ սովորեք կրակել, այլ կրթության վրա հատուկ ծախս արեք, փողը մի բաժանեք ձեր մեջ։ Մեր երկրի փողը հիմա բաժանում են իրար մեջ բարեկավիճարի տեսքով։ Կամ ասենք այդ միլիոնանոց տներ են առնում։ Օրինական, ասում օրինական է։ Մարտը չհասկացավ։ Ինչի հասկացել, շատ այժան ապրանքը տվել է։ Դա ուրեմն հոգեկան հիվանդ դե, է, նա ինչ կա էլի կողոպտել։ Եթե մենակարանը արժի 5 միլիոն, ինքը տալիս է 100 հազարով, ուրեմն նա սխալվում է նրան հարկավոր է պաշտանել։ Ի՞նչ կարելի կողոբտել։ Ես ուզում եմ ասել, որ փողը դրեք կրթության վրա, որ զինվորը ղիրթ լինի։ Որ մեր սպաները ղիրթ լինեն, արհեստավարժ լինեն, որ մեր զենքը լավը լինի։ Մետաղալոմը վերցնում եք տարբեր տեղերից, մետաղալոմը աշխարի բոլոր ծայրերում որտեղ որ ժամկետան ձենք կա հավաքում բերում են ու դրան փող են տալիս փողից հետո էլ մեր արյունն են տալիս մեր կյանքն են տալիս կրկնակի համ փողն են տալի համ էլ մեզ են զոհաբերում այս ասում եմ կա դաս դրես ուզում աղբեր ջան կրթության վրա առողջապահության վրա ծախսի փողերդ ծախսի այնտեղ ոչ թե ձե ձեր մեջ բաժանեք իրար մեջ փող եք բաժանում բոլորը ཐարստացել եք սոցիալապես անապահով իշխանություներ Ես ինքն իշխանությունից առանց դրանք բոլորը եղել են սոցիալապես անապահով։ Հիմա բոլորը դերապահովված են որտեղ կադաստրում հանձնում են։ Այդ կադաստրը հանից, ի՞նչ կադաստրը։ Դա որպես ռոպագանդի սپان էլի, այնենց ոնց ասենք մատների առանքից նայենք, ասենք դե լավ էլի, հա ասեց կադաստր, բայց տակը պետք է լինի Նիկոլեի անվան կադաստր որտեղ հանձնված են։ անեն նախորդների ձերբերումները բամեն բ է դա հա վաստակել էինք չէ նվաճել էինք է փոթեն չէ սկուտեգի վրա հողամամի չեն մերել տվել մեզ կամ շուշին դուք արդմեք շուշին արծաթես սկուտեգի վրա մերել տվել էին մեզ չէ դարյան դա գնով մեզ վերցրել էինք ասատա գրել էինք պահեք հիմա հաջորդ իշխանությունը որ կա հաջորդ հեղափոխականները որ կան Որն են հանձնելու, որ կադաստրը, նոր կադաստրի թուղթ են գրելու։ Ինչն են հանձնելու։ Ելսի դեմ որն են հանձնա, tavuşը հանձնեն, tavuz դոկտորացի, թե հա դոկտորական թղթից։ Հանձնենք ձեր համայնքի հայրենիքը։ Հանձնելով գնալով ամեն ամեն նորիկող իշխանություն եթե սկսի հանձնել, Եկեք վերջան دە ու հանձնել հանձնել է մեկ հանձնեին էլ Նոբելյան մրցանակը կստանային։ Ես կարծում եմ որ սխալ սխալ ճանապարհ է ընտրված։ Եվ լեզուն լեզուն որով որ խոսում են՝ դա էլ է մերժելի։ Այսինքն հենց լեզուն կադաստար։ Հայերենիքը դա ի՞նչ կադաստար։ Հայերենիքի համար ավելի հարգալից պետք է լիներ հայրց լեզվի նկատմամբ արգալից ախլիների նկատմամբ արգալից վաստակել ենք մենք զոհաբերություններ ենք արել մենք արուն ենք ཐապել մենք մենք շատបាន ենք արել որբիսի լավ կադաստրի լավ կադաստրի թուղթ տանք նիկոլ Փաշինյանին մենք դրա համար լուրջ ջանքեր ենք ཐապել մենք ես ինձ negati չունեմ սերունդը նախորդ սերունդը Սովետական Հայաստանի քաղաքացիները սովետական, սովետական Հայաստանի Գերագույն Սովետը միացման ակտը ընդունել այդայլեր կադաստրը ըստ Սովետական Հայաստանի Գերագույն Սովետի 1989 թվականի դեկտեմբերի 1-ի կադաստրը վاطներ դեդա պաշտանեք ը 94 թվականին Սամվել Բաբայանի ստորագրած կադաստրի փաստաթուղթը, ված թուղթեր, աշխանեի։ Ես ասեմ, որ ինչ խոսում են էլի։ Աիջեցնա, իջեցման անկման դրամաբանո, անկումային կանացինք չալենց, անկումային դրամաբանությունն է եւ դրամադրություն։ Ոնը հեղվորվում են։ Հա, ասեմ, ինչ լավ է։ Կադաստրը Իսլավ բարեկտել ուրախանում են մարդիկ ուրախանում են մարդն ասում է ես հանձնում եմ ուրախանում են ասում են հա լավ է բրցանք էլի հոգսից ոչ գլուխ ունեն ոչ էլ գլխացավ, չէ գլխացավի դեմ պայքարելու ամենա կտրուկ ձևը գլուխ չունենալն է այ դա է տրամաբանությունը ուզու՞մ եք գլխացավ չունալ անձնեք ձեր գլուխը գլխատվեք հանձնելով գնում ենք ասում են լավ է էլի վաչիչը ռամեն ամեն նոր ցերունդ պետք է հոգատար լինի նախորդի ստացած ժառանգության նկատմամբ բարոնաշը կեն տեսե ք տարածաշրջանում վերջերս եղյուներ ցած իրադարձություններից մեկն էլ իհարկե Թուրքիայի նախագահական առնտրություններներ որտեղ Էրդողանը նորից հักտեց Իդեա Անկարայում ներսավ երթ մակալման արօրը, որին հնարավիրված էր նաև Նիկոլ Փաշինյանը։ Եվ ահա, մեր հարևանները կարծես թե սկսում են մի նոր շրջան։ Էրդողանի նոր ընտրությունը ինչ իրավիճակ կարող է ստեղծել մեր տարածաշրջանում։ Շարունակականությունն է, այլ ինչ որ կար դրա շարունակությունն է։ Ուղղակի ես կարծում եմ, որ դա դրանից հարկավոր է օկուտներ քաղել որովհետև erdogan-ը այս վերընտրվել է erdogan-ի բացասական turk-ի դուրկ, turkի համար, turkakan պետության համար բացասական երանգ է դա նշանակում է որ turkian երկու ուղություներով մեկը աշխարհիկ պետության նկատմամբ ունի որոշակի առհամարական վերաբերմունք, այսինքն կորոնապետության ձևը կա։ Էրդողանի իշխանությունը կորոնապետությունը ձևականորեն, այնպես ինչպես Իրանում կամ Սաուդական Արաբիայում կամ Պակիստանում, բայց ձևով դա կորոնապետություն է դառնում։ Եվ երկրորդը՝ իշխանա փոխության բացակայությունը, բարբերականությունը իշխանա փոխության, այսինքն հակադեմոկրատական է մեր հակառակորդը երբոր մեր հակառակորդը երբոր սխալներ է անում դա մեր օկտին է մենք պետք է դրանից օգուտներ քաղենք երբոր հակառակորդը դուրս է մղում ինքը իրեն առաջադեմ երկրների շարքից առաջանցած առաջընթաց գրանցող երկրների շարքից դա մեր օկտին է մենք պետք է կարողանանք դրանից օգուտներ քաղել որը Էրդոգանի ընտրվելը նշանակում է նշանակ իշխանապողություն չի լինում 25-30 տարի նույն մարտա իշխանությունում, դա լճացման խորհրդանշանն է։ Թուրքական պետությունը կառավարելի չի։ Լավ չի կառավարվում, այ թե գուց այս վերջերս այդ տարերային աղետը, երկրաշարժի հետևանքները։ Տեսակ ինչ եղավ, այսինքն լավ չի կառավարվում, հսկողություն չկա շինարարության նկատմամբ։ Եվ այլն, ես հիմա չխորանամ այտեղ։ Այսինքն՝ վատ կառավարվող պետություն է, չկա ա, կադրերի ռեսուրս, չունեն կադրեր փոխարինող, եւ հասարակությունը համաձայն է այդ այի հետ արկի, որ ասեն քանի տոկոսը կարևոր չի, որ այնտեղ կեղծիկներ են եղել, ասում են լուրջ կեղծիկներ են եղել, բայց այդ լուրջ կեղծիկ կեղծիկները այնքան մեծ կերտիկ չէին որ ասենք գիտեք турք ժողովուրդը չի ընտրել ընտրել են այդ ճանապարհը ընտրել են պադիշահ են սուլտան են ընտրել այ դայ հետ արքի եւ սուլտան որը որ խալիֆաթ է ուզում վերականգնել պատկած մեկը թուրքական ծրագիրը օրինակ միջանցով միանալ ադրբեջանի դա ոսմանյան կայսրության ծրագրերն են որոնք ոսմանյան կայսրությունը Թուրքիան կորցանեցին փախտեցին արյան մեջ այ հիմա էլ երբ որ նրանք խոսում են միջանցկի մասին հայաստանի տարածքով կամ իրանի տարածքով միջանց կեն ուզում չէ դուրս գան միջին ասիա ուիգուրներ գնան Չինաստան հա Չինաստանից էլ նրանք պահանջներ ունեն այ դա կորցանար էր այս Թուրքիայի հանրապետությունն էլ կորցան ես կարծում եմ որ դա եթե մենք ուզում ենք մեր հարևանները Շվեյցարիան կամ Հոլանդիան այդպիսի կառավարման համակարգով, այդպիսի արժեքային համակարգով մենք պետք է հիաստափվենք։ Պետք է ասեմ, որ հիաստափվեցինք, որ Թուրք Ժողովուրդը նորմալt, նոր ծրագիր։ Հիշու՞մ եք Էրդողանի գլխավոր դրույթներից մեկը՝ զրոյ конфլիկտներ հարևանների հետ։ Այսինքն՝ բոլոր հարևանների հետ ունենալ բարի դրացական հարաբերություններ, բոլոր հարևանների հետ ունի կոնֆլիկտ։ 431 ծրագիրը ի՞նչ էր ծրագիրը այն էր որ բոլոր հարևանների հետ ունեն բարի դրացական հարաբերություններ առանց կոնֆլիկտի Թուրքիան առանց կոնֆլիկտների ու հիմա բոլոր հարևանների հետ ունի ը խնդիրներ հիմա թուրք ժողովուրդը դա entrել է այդպեսի ծրագիրը entrել կոնֆլիկտներ հարևանների հետ եւ ոչ մի այն մերծ մերծավոր սահմանակից հարևանների հետ այլ նաեւ ģերհզոր տերությունների հետ դերտերությունների հետ Եթե Թուրան, Թուրանը նշակում է նաև ուйգուրներ, նշակում է նաև Չինաստանի հետ ռոբլեմ ունեն։ Նրանք Պակիստանի հետ ուրեմն ռոբլեմ ունեն։ Ես չեմ ասում Ուզբեկստանի կամ Ղազախստանի մասին, եթե նրանք գնում են որպես հեգեմոն այնտեղ։ Եթե մոռացել ենք ինչի, մենք հոգապատմության դասերը սովորում ենք, Լենգ Թեմուրը ի՞նչ էր անում սուլտանին գերի էր վերցնում վանդակի մեջ էր փաում։ Այս ուզբեկներն ու ղազախները դա հիշում են։ Լենգ թեմուրը այնտեղից էր։ Ահա, նա, նա ուզում ասել որ դա լավ չի։ Եթե մեր հարևանը լիներ Հոլանդիան իր արժեքային համակարգով, իր պետական ծրագրերով, իր դեմոկրատիայով, ահա իհարկե մենք կողջունեինք, եւ հիմա որ գնում է մեր երկրի ղեկավարը այդ հանդիպմանը, մենք ասենք լավ է գնանք ողջունենք դու ժողովրդին հաջողություն մաղթենք շնորհավորենք հաջող ընտրության համար բայց մենք ընդհանրեն գնում ենք ասենք լավ է ղա որ դուք սխալ ընտրություն կատարեցիք ձեր երկիրը կթունանա ձեր երկիրը եվրոմիություն չի մտնի ձեր երկիրը շատ հնարավոր է որ այս ուկրաինական պատերազմից հետո նաթոից էլ վռնդեն եթե այնտեղ այլ եթե ուկրաինան ասենք եթե չէ հաստատ ուկրաինան կհաղթի Ուկրաինան հախտել է արդեն։ Այդ կադաստրի թուղթով ծորագրեն ինչպես շակերտների մեջ դնան նոր շահմաններով կադաստրի թուղթով ծորագրեն, այի ժամանակ շատ հնարավոր է որ Թուրքիան որպես գործոն այս տարածաշրջանում կորցնի իր ազդեցությունը։ Նաև Էրդողանի շնորհիվ։ Բանալի շյեկեն Արաչիններից մեկը Էրդողարին, եթե հիշում եք, շնորհավորեց մեր վարչապետը, եւ դա անդգջվեց։ Դա чиષ્ટ խայլեր։ Դիվանագիտորեն, թե հիբերքիր՝ տարբերակ ունեք։ Նիկոլ Փաշինյանը մեր երկրի վարչապետն է, ունի գործընկերներ։ Այսինքն մարդկանց, որոնց հետ ինք այդ իմիջելոց CNN-ի այդ ասուլիս, հա, ասուլիս են ասում։ Եկ խոսուսյան մեջ ինքն է ասել որ նաև անձնական հարաբերություններ կան Պուտինի հետ։ Ո मतदारովս այդպես է մի բան ասել որ մարդկային հարաբերություն էլ կա։ Ոչ մի այն պաշտոնական, ոչ մի այն ռազմա-ստրատեգիական, ես չգիտեմ, դիվանագիտական այլև մարդկային հարաբերություններ կան։ Այ հիմա ողջում է որ Էրդողանի հետ էլ Նիկոլ Փաշինյանն ունի մարդկային հարաբերություններ, այսինքն դա իր գործընկերն է։ Ծրագիր են մշակել միասին։ Միասին ծրագիր ունեն ենքը խռոված չի շուշի հర్చակագրի պատճառով։ Պատկերացնում եք, չե։ Այսինքն շուշի հర్చակագերը Էրդողանն է, չե, ստորագրել։ Հర్చակագրի մասին է խոսքը։ Այսինքն Նիկոլ Փաշյանն ասում է շնորհավոր, լավ է արել, არი։ Մենք իրար հետ կաշխատենք։ Մենք գործընկերներ ենք։ Նույնը Պուտինի հետ, ասում է մենք գործընկեր ենք։ Իմ գործընկերն է Պուտինը։ Հիմա պատկերացրեք, վտանգավոր է, եթե Էրդողանը գնա, Պուտինը գնա, Մերկելը գնացել է, այն եվրոտատիկները հերրացել են, չէ՞։ 2018 թվականին հեղափոխությունը ողջունող տատիկներ կային Եվրոպայում։ Երկրի ղեկավարներ, ասում են, եվրոտատիկները Նիկոլ Փաշինյանին շնորհավորեցին։ Նրանք հերրացել են, հիմա մնացել են այս երկուսը՝ Էրդողանը եւ Պուտինը։ Հա, Ալիևն է նազարբայեվն ունի ց գնացել այնազարբայեվը գործընկեր էր լուկաշենկոն գործընկեր է լուկաշենկոն գործընկերն է նիկոլ Փաշինյանի հիմա ես այդ ցանկի մեջ եմ տեսնում լուկաշենկոն նազարբայեվը ով կար ուրիշ Պուտինը Էրդողանը Ալիևը ինքը դրանց դրանց հետ նկարվում է ը պարբերաբար որ հանկարծ մենք բան չանենք չշփոթվենք նկարում են նկարաթոփում են այլ տեսեք մենք ձերս եղումներ դրոշները իրար կանգնում են, ժպտում են եւ այլը։ Հիմա իր գործընկերն է Էրդողանը։ Իհարկե պետք է գնա շնորհավորի։ Իսկ ես իդեպ ասեմ, ես չեմ նկատում, որ Նիկոլ Փաշինյանը 5 տարին լրացել է, չէ՞, իր իշխանության։ Հա, ասում եմ, որ օպտիմալ տիվը 8-ն է։ Ես չեմ տեսնում, որ ինքը չի ուզում Էրդողանի նման շարունակել մի 20-25 տարի։ Ես կասկածում եմ, որ այ եթե նախգին հանցագործ նախգնում ասում են դատվել է Սուրեն Պապիկյանը հանցագործության համար եթե պաշտպանության նախարարը կարևորագույն պաշտոններից մեկը նախգնում ինքնադատաստան է տեսել իր ղեկավարի նկատմամբ դա փոխանիողն է իրեն ուրեմն նշանակում է որ ինքը չի հանձնի Սուրեն Պապիկյանին իշխանությունը չի կարող հանձնել այսինքն Սուրեն Պապիկյանի ձերքը չենս էք մի գործընկեր չի ճանաչի ղեկավարին խփողին ոնց տեսեք ու ու ովքեր են կամ ես դա սիրում եմ այդ օրինակը վերել այն Վահագն Հովակիմյան կենտրոնական դրական հազար ժողովը այսինքն ինքը մտածում է որ ամայացնում է կադրերին դուրսը թողնում իշխանական համակարգից հպտակնելի է ելում Հասկանում եք ինչ է տեղի ունենում։ Դրանք ոչ թե իր քաղաքական գործընկերներն են Հայաստանում։ Հոգեայան բագ հո իր գործընկերը չի, կամ Սուրիկը Պապիկան հո իր գործընկերը չի, իր ենթական է։ Բայց մեզ դա չի։ է, Մեր պետությունը դա շահավետ չի։ է, Մեր պետք է գործընկերներ լինեն։ Բանավեճ պետք է լինի։ Մենք պետք է ցույց տանք, որ կարծիքներ ունեն։ Սուրեն Պապիկանը կարծիք ունի, մարդը մի գումարտակ զոհաբերել է։ Մի գումարտակ։ Անցալ տարի, མ་եսին, մի գումարտակ, հայ տղամարդ զոհվել է ված կառավարման հետևանքով, ված ծրագրավորելու հետևանքով, մի գումարտակ մեն կորցրել ենք։ Ու այդ մարդը շարունակում է մնալ իր պաշտոնում։ Դուք պատկերացնու՞մ եք, այսինքն Նիկոլ Փաշինյանը պայմաններ չի ստեղծում։ Մրցակից կուսակցություններ չունի չկան մրցակիցներ։ Մերցուն ֆրակցիաներ չկան։ Ազգային ժողովում տեսեք ինչ են ասում։ Ով վերեն գնում ասում է Ադաբրիամս։ Այո։ Այո, ինչպես ասեց ինքեր Կեմերսենը։ Ոույտպես շարունակում են։ Պատկերացրեք վերեն գնում ասում են՝ «Այո, ես բառացիորեն կը քննում եմ Նիկոլ Փաշինյանի քարտիկը, օրինակ կադաստրի մասին»։ Ոույիչ ո՞ս մոռ, ո՞ի հարկը կադաստրը որ տեսնում եք ուրեմն Էրդոգանը գործընկերն է, գոլեգա է, գոլեգա։ Գնացի՞լի ասում ո՞նց է սանում որ այդպես մի 20-30 տարի մնում էս։ Այդ երևի փորձը փոխանակում է, չէ՞ կամ Լուկաշենկոյի հետ թե թեւի մտածում անեն գնալիս։ Զավեշտի չէ զանը շարունակում են։ Այո։ Դուք համի՞տեք։ Այո։ Ցավալի է։ Ցավալի օրեն այո մեր երկիրը վտանգվում է դա նշանակում է որ ձեր ձեզ այդ հանդիպման ժամանակ է, ես ասել եմ արնովազը որը իսկ ինքը ձեր բազատվի իր պայմանավորվածություններից որ ինչ որ բան է պայմանավորվել չի կարողանում այդ երկրից դուրս գալ կոալիցիոն կառավարություն ձևավորի արտախորհթարանական ուժերի հետ ինչպես մոդայիկը ասում են նրանց այդ նոր կառավարություն որը իսկ դու պեսկովին Պեսկովնելը լրագրող, ինքն էլ է լրագրող, չէ? Ասած որ դիտես ինձ ճնշում են իմ գործընկերները, դրա համար ես պատերազմին չեմ մասնակցում Ուկրաինայի դեմ։ Ես այսինքն դեր ագրեսիային չեմ կարող մասնակցել, որովհետև ասենք ուm whatever make Ես իմ անունները չտան, որ հակագովաստ կամ գովաստ չլինի։ Այդ ոչ չներկայացված, ազգային ժողովում չներկայացված կուսակցությունները պետք է ասի, որ ինքս ճնշում են, ես չեմ կարող դառնալ ագրեսոր, ոչ թե դե նրա համար, որ հարգում եմ միջազգային իրավունքը։ Իայլի ունեմ ներսում, ներսում իմ կառավարությունը, իմ գործընկերները ինձ կհերացնեն իմ պաշտոնից։ Այդ քիչ կարծիք կա մեծ ամասնություն կա կարծիք կա ընդհանրապես այն նրանց հետ ինքը պետք է փայատեր դառնա եւ բացի դրանից ը զգաստացնի իր թիմակիցներին իր, իր զգաստացնի կը քաղաքականացնի իր հպատակներին այդ ծառաները իրենց միքի stderr կզան դուք պատկասխմեք ծառաների միությունն է Lakey-ի մաստով ծառա։ Մենք բոլորս ենք ծառա մեր ժողովրդին ու հայրենիքին չէ, բայց Lakey-ը Lakey-նք Lakey-ներ ունի իշխանությունում։ Այոր որpիսի Lakey-ներից ազատվի, պետք է ինքը գործընկերներ ունենա։ Ո՞չ մի այն աշխարում, այնքը պետք է ասի, որ ես Մուկաշենկոյի գործընկերը չեմ։ Այդ CNN-ում վախեցած է ասել, բայց ասել որ այո, ես դրանց գործընկերը չեմ։ Իմ երկիրը ժողովրդավարական երկիր է։ Ես ժողովրդավարությունն եմ պաշտպանում, ազատ արդար թափանցիկ ընտրությունները եմ պաշտպանում ու անցկացնում այդ Հովակիմյանին։ Տարել եմ, որպեսզի ինքը ապահովի ազատ արդար թափանցիկ ընտրություններում իմ partությունը։ Այդպես է ստացվում։ Այս հատուկ տարել եմ իմ երկար տարիների ինքերոճը ենթակային, նա enger չի եղել, ենթական է եղել։ Դու գիտես, խմբակցությունները ինչ կառուսված կունեն մաջը օրտատիրություն է ընդհանրապես, խմբագերը ինչա, ուզում անում է որոշ տեղերում բացردակ չի դա իմ ասածը։ Ուրեմ գործընկերների ինքը գործընկեր չունի։ Չկա։ Չունի եւ անընդհատ ակասացնում է։ Եղավ, շնորհակալ եմ պարոն Արշակյան այսօր բառամ, եւ շնորհանդիպում ներկայացնում Ամենակարևորը առողջ եղեք։ Բին։ Ում մնացիք։ Չնոր գալուսն։ Ձեր վրա կամնի դա չոր հյուրեն կանել էին տան քա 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 պոչ ազատ արշատանին։ Այսօր էսքանը։